2 Քրիստոս ծնավ եւ հայտնեցա ողջույն բոլորին։ Ես Արաքսյան եմ ու ձեզ եմ միացել Տավուշի սրտից, Նոյեմբերյան քաղաքից։ Ուզում եմ շնորհավորել բոլոր Տավուշեցիների Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Ցանկանում եմ, որ 2023 թվականը լինի խաղաղության տարի, որպեսզի բարգավաճենք, զարգանանք ու վայելենք մեր Հայաստանը։ Ամանորը համարվում է ընտանեկան տոն, ինչպես կարգն է Ամանորի գիշերը, պիտի ավանդական սեղանի շուրջ ընտանիքի հետ միասին դիմավորենք Ամանորը։ Բայց կան մարդիկ, ովքեր նախընտրել են Ամանորը դիմավորել վայելելով ձմռան գեղեցկությունը։ Այսօր ես հյուր եմ գնալու մարդկանց, ովքեր Ամանորը դիմավորել են Սարերում, Տաքուկ ու Փոքրիկ անկյունում, կտրված Ամանորյա Երուսաղեմից։ Դե ինչ, գնացինք։ Ես հասել եմ հեռավոր Կարմիր գեղ, մեր բարբարով ասած Կարմիր գեղ, իղանյակը անասելի լավն է, արև, քամի, ձյուն, ամեն ինչ ունենք։ Ու հիմա կընթացնեմ ձեզ այստեղի մարդկանց, ինչպես են անցկացրել Ամանորը, իրենց առօրյան ինչպես է անցնում, դե այդպես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Ոչինչ, շնորհակալություն։ Դուք ո՞նց եք։ Ես էլ եմ լավ, շնորհակալություն։ Ո՞նց անցավ Ամանորը։ Ամանորը լավ անցել, մի այսօր Սուրբ Ծնունդն եք ուզում նշենք։ Ուրախանանք բոլորով, հա, բոլորին էլ մաղթում եմ շնորհավոր լինած նոր տարին, խաղաղության տարի լինի, միշտ ուրախ լինեն, էլի խաղաղություն լինի, թող բոլոր մեր զինվորները գնան, ծառայեն, անփորձանք վերադառնան իրանց տները, իրանց հարազատներին, մեզ։ Մենք այս պահին գտնվում ենք Կարմիր գեղ Սարում, դա Նոյեմբերյանից գտնվում է 33 կիլոմետր հեռավորության վրա։ Ես ներկայացնեմ են Վանոբեգի տախտն է, ես գալիսա գնում է Չոբան բուղանն է, գալիսա են էլ Քաչալ տաղն է, են բացի տեղ որում, ես ծառերի միջին մի քիչ սպիտակավ ծառեր ավերեմ, են բանն է, բարդուտ մատն է, ձենց գալիսա Լաչուխ Սարը, Բաստուսարյան, մրմածո, ես վերևի հատվածը, մրմածորն է, դրա վերևն ընգնում է, բանիս գյուղի սարն է, դրա վերևն էլ ընգնում է, ենգի բարի դարը։ Մենք էլ սենց ապրեմ ենք, էլի, սայերը մեզ մակ հրոթում ես, բնության գրկում է, որ մեր երիտասարդին էլ մորանան ոչ ես սայերի մասին, գան, օգտվին, ուրախանան, ուրախացնեն ժողովրդին։ Բարև ձեզ։ Ո՞յ, բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ ենք, ներս համեցեք, ուրախ ենք, որ մեզ հյուր եք եկել։ Ինչպես նշեցիք Ամանորը։ Շատ հետաքրքիր եւ ընտիր, սարի պայմաններում նույնիսկ կազմակերպված հյուրերով, նույնիսկ հյուրերս արտասանել են իմ տոնածառի մոտ, նվերներ են ստացել։ Բնության գրկը, բնության պահած խոզտին գուտել։
Ուրեմն մեկել ենք հյուրեր, որ տաղացիներին հայտնի է Չոբան Բուղան անունով։ Այսուր ենք եկել։ Այս օրակին լատրանստի այդ վախտին։ Եկել ենք Չոբան Բուղան են ասում, մեծեր ասելով ասմեն բանը, վենց գոլը։ Կարմիր գյուղի վենց գոլը։ Բախի անունը Չոբան Բուղան։ Այդ չգիտեմ։ Ասմեն ինչ որ Չոբանը բուղա է ամնեցել, թռել է ջուրն ընկել, խեղդվել է։ Գիրանդի ցածա ջուրը ընդի է, բան ցածա, մի մետր ցածա, բայց սարուսն եկել անգամ փակել է։ Չալոնա, Ջեյրաննա, Գուլասնա, Բողջոնա, Բոժոնա, դիել արդեն մոզենին ենք, հորդեն ենք, պեծոնա, Տիրանիքնա, Սալորիքնա, Գիլասիքնա, Սաղեքնա, են մինը մարալնա, են Սիպտագանը շեկոնա, ես էլ մարալ եկրորդնա, Love is not cool. I love you.